Գերաշնորհ Սրբազան հայր, պետական այրեր, հարգելի հյուրեր, շնորհակալություն այս հնարավորության համար։ Ելույթի խորագիրը իհարկե առաջին հերթին ինքնօժմման իրավունքի վերաբերյալ է, սակայն ես երևի կդավաճանեմ իմ մասնագիտական ճանապարհը, եթե չսկսեմ խնդիրը նախ այս առաջին տիտրոսային պատկանելության վերաբերյալ խնդիրներից։ Եվ այդ իսկ պատճառով ես կփորձեմ ելույթը բաժանել երեք հատվածին։ Նախ կփորձեմ խոսալ Արցախի քաղաքասային պատկանելության վերաբերյալ, այնուհետև անդրադարձ կատարել տարածքային ամբողջականության, սոմանային անխախտելության սկզբունքներին, խորթային սոմանային շահունակականության հասկացությանը, որը այսօր մեր ցաղոսրտի մեր ամենորիա նարատիվների բաղկացի մասն է դարձել եւ այնուհետև վերջի վերջի վերջ, վերջո խոսել ինքնօժմման իրավունքի վերաբերյալ։ ը Եթե խոսում ենք տիտրոսային պատկանելության քննի վերաբերյալ, նախև առաջ պետք է հասկանալ, թե որ պահից, որ թվականից կամ որ օրվանից է անհրաժեշտ սկսել քննարկումը։ Սա ցանկացած միջազգային իրավական դիսկուրսի տարածքի հետ կապված, դա միջազգային իրավական դիսկուրսի անհրաժեշտ տարն է։ Այսինքն քնկրիտիկական պահի որոշումը Հորաբեր եթե մարտի կը լսում են քնարկումները տարածքային վեճերի վերաբերյալ եւ լսում են որ իրավաբանները առաջարկում են քնարկումը սկսել շատ վաղ ինչ որ փուլից եւ կոնկրետ այս պարագայում ես անհեշտաբար առաջարկելու եմ քնարկումը սկսել 1918 թվականի մայիսից երբ կայացվել են ընդունվել են անկախության հռչակագրերը համապատասխանաբար երեք պետությունների մարդկանց մոտ առաջանում է այն արգումենտը որ սա իրավական ռոմանտիզմի դիտույթում գտնվում ինչ որ խնդիրը նախ իրականում որբիսի ոչ իրավաբան ներկաների իմ փորձեմ ողربանել տարածքային վեճը անխուսափելիորեն կապված են պատմական անցյալի հետ երբ 1950-ական թվականներին միացյալ թակավությունները եւ Ֆրանսիան արթարայական միջազգային դատարանը ներկայացրեցին լամանշի կայսում գտնվող մի շարք գյակների վերաբերյալ իրենց տարածքային վեճը արթարայական միջազգային դատարանը իր քննարկումը սկսել է 1066 թվականից վիլհելմ նվաճողի գործողություններից ժամանակային տեսանկյունից եւ այդ իսկ պատճառով անխուսափելիորեն քնարկման սկիզբը 1918 թվականի մայիսն է։ Երկրորդ պետք է շատ լավ դիտակցել, որ իրականում մենք գործում ենք հակարկորթի հետ, որը ամենօրյա կտրվածքով ներգրաված է նարատիվների կառուցման եւ նարատիվների աղավաղման գործընթացի մեջ։ եւ անխուսափելիորեն զբաղվում ենք թե պատմության կերտմամբ, թե Անսիալ Անսիալի ա կապված որոշակի դրվագների բարձացայմանք եւ ստեղծում է լրավական պահանջատիրություն, կերծ պահանջատիրություն հնվելով Անսիալի վրա։ Այդ իսկ պատճառով այս պատմական ակնարկ անկուսափելու ընorElse։ Եվ այսպես 1918 թվականի մայիս արդեն իսկի ցսսման է այս դրվագը Իմ կարծիքով Արցախյան հակամարտության սկիզբը ինչու որովհետև մենք ունենք երկու անկախության հրճակագրեր, որոնք անխուսափելիորեն հակասում են մեկը մյուսին։ Ադրբեջանի անկախության հրճակագիրը, որը հայտարարում է Ա, Ադրբեջանի ինքնավարությունը, ուրեմն Անդրկովկասի փոխարքայության հարավային եւ արևելյան շրջանային դիտակամբ եւ Հայաստանի անկախության հրճակագիրը վրա հայտարարում է հայստանի ինքնիշխանությունը հայկական շրջանների նկատմամբ։ Եվ շատ կարևոր է հասկանալ, որ ադրբեջանական ընկալման Պանդրկովկասյան փոխարկայության հարավային շրջանի վարվելան շրջան ասելով ինկատի է ունեցվում Ելիզավետպոլի գավառը ամբողջությամբ, այսինքն Սյունիք, Արցախ, Գանձակ եւ մնականաբար Բաքվի գավառը, ինչպես նաեւ Նախիջևանը։ գավար նախի Ինչու է սա կարևոր, որովհետեւ այս փաստաթուղթը հղումով ինկորպորացված է Ադրբեջանի հանրապետության այսօրվա համանդրության մեջ։ Այսինքն երբ որ մենք խոսում ենք Ադրբեջան պետության հետ հավանական դիվանագիտական հարաբերությունների ստեղծման, խաղության դաշրջանի կերտման, խաղության պայմանագրի ստորագրման մասին, մենք պետք է քաջ գիտակցենք, որ գործ ունենք մի պետության հետ, <coughs> որը իր համանդրական ռեժիմի մակարդակում հերքում է Հայաստանի այս սուրվա անգամ տիտրոսային անգամ 29000 այսպես կոչված քարակուսի կիլոմետրի կոնսեպտը իրավական համանդրական մակարդակում ինչու որովհետեւ այս երկրի համանդրական նկարտումն է ցածքումն ավելի սյունիկ եւ այսպես ինչեր ինչպեսին էր իրավիճակը առաջին հանրապետության այս ժամանակաշրջանում մի քանի շատ կարևոր փաստաթուղթ եւ մի շատ մի շար մի շար կարևոր գործընթացներ, որոնց մասին ցավոք սրտե այսօր մռացության են, շատ հաջող մռացության են մատու։ Երբ 1919 թվականի հունվարին Բաքվում տեղակայված անգլական զինվաճ սյուժերը Ադրբեջանցի խոսրով բեքսուլտանովին նշանակում են Արցախի եւ Սյունիքի Զանգեզուրի այսպես կոչված ժամանակավոր ադմինիստրատոր, Ամենաառաջին իսկ փաստաթուղթը, որը հղում է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Սիսական Տիգրանյանի ձեռամբ ստորագրված, դա բուղակի նոթաներ, որտեղ նշվում է, որ այս գործողությունը միասնյալ թակավորության կողմից գնահատվում է որպես Հայաստանի տարածքային ինքնիշխանության ողջնահարում։ Եվ շատ կարևոր է հաշվի առնել, որ սրան հաջորդում է մի շատ կարևոր հանդիպում Երևանի տարածքում անգլեական զինված ուժերի եւ հայկական կողմի մասնակցությամբ որտեղ անգլեական կողմը բացահայտորեն ասում է որ սա միայն ժամանակավոր լուծում է եւ այդ ժամանակավոր լուծումը իր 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 հիմքում ունի բացառապես միայն հումանիտար նկատառում իսկ հումանիտար նկատառումը ըստ անգլեական կողմի կայանում է նրանում որ պարզապես դեպի Արցախ Պարենի մատակարարումը Բաքվից օպերատիվ կերպով ավելի հեշտ դար իրականացնել Եվ հնականաբար այս բոլոր դիրքորոշումները հայկական կոգնիտիվ ստանդումնի այն զարավկությունն են։ Հաջորդ ամենակենտրոնական փաստաթուղթը, որը գրքին շատ հաճախ հանձնվում է մորացության, դա Շուշիի 1919 թվականի օգոստոսի 22-ի ժամանակավոր համազգայնագիրն է։ Ինչ է այrc ներկայացվում այս փաստաթուղթը, երբ Շուշիի մոտակայքում գտնված մի միշարք հայկական գյուղերում Թուրքական-ադրբեջանական հրասակախմբերի կողմից իրականացված ջարդեր Շուշայի տերական հայկական քորտը ստիպված է լինում ադրբեջանական կողմից ստորագրալ Շուշայի ժամանակավոր հայտարարությունը համազայնագիրը որտակ ճանաչվում է այսպես կոչված Խոսրովբեկ Սุลտանովի ժամանակավոր ադմինիստրացիան ընդհանուր ինչով Փարիզի խաղացում վեհաժողովում երկու պետությունների միջև համանագեցի հստակեցում։ Այսինքն շատ մի կարևոր հանգամանք, հա, ադրբեջանական կողմը այսօր այս փաստաթուղթը այս շատ հաջող օգտագործում է իր տարածքային նկարտումների, ի պարզ հիմքում, որպես այդտիսին, ցանկին փաստաթուղթը իր բնույթով ոչ այլ ինչեր քան ժամանակավոր ադմինիստրացիայի արձանագրում։ Շատ կարևոր է հասկանալ, որ տիտղոսակիր պետությունը չի կարող ինքնին լինել ժամանակավոր ադմինիստրատոր Իրանի սփ պատկանող տարածքի, այսինքն փաստաթղթով արդեն իսկ Ադրբեջանը ճանաչում է, որ դա, այդ տարածքը Իրանը չէ։ Եվ մի կարևոր հանգամանք նույնպես, քննքրի լուսումը դելեգացվում է Փարիզյան վեհաժողովին, որը ցավոք սրտի այդպես էլ բնականաբար իշխ потуղն այդ չի տալիս։ Որովհետև Փարիզյան վեհաժողովում ընդթվում է Սևրի պայմանագիրը, Սևրի պայմանագիրը բնականաբար այդպես էլ չի վավերացվում, և այս քննքը մնում է առ Իսկ ավելի ճիշտ խնդիրը բյուրեղանում է եւ 70% սարացվում է խորթային միուսան գույցան հաշվին։ Եվ բնականաբար խորթային միուսան տրողումից հետո մենք փաստացի իրականում ունենք, ունենք ոչ թե Արցախյան հակամարտության սկիզբ, այլ ունենք Արցախյան հակամարտության վերա վերաբացում որպես այդպեսին։ Եվ բնականաբար այս փուլից մենք պետք է արդեն սկսենք խոսել այն կարևոր սկզբունքների մասին, թե ինչն է իրենց ներկայացնում տարածքային ամբողջականությունը։ Ինչան իրենց ներկայացնում սոմանների անխախտելությունը եւ ի վերջո պես արդյոք Հայաստանի Հանրապետությունը կամ որևիցայլ սուբյեկտ այս տարածաշրջանում ապարտավորված է եւ կաշկանդված է խորթային վարչական սոմանային շարունակականությամբ։ Նախ, տարածքային ամբողջականության սկզբունքի վերաբերյալ դիսկուրսը իրականում առնվազն իրավական մակարդակում 2010 թվականից կայಲೇ համարալ փակված, որովհետեւ 2010 թվականին Արթարայական միջազգային դատարանը, Կոսովայի խորհրդատվական եզրակացության շրջանակներում մեկնաբանելով տարածքային ամբողջականության սկզբունքը շատ հստակ նշում է, որ այս սկ... սկզբունքն է, որը գործում է միջպետական հարթակում եւ սուղված են նախ եւ առաջ ուժի գործադրման միջոցով տարածքային նվաճումների արգելքին։ Այսինքն տարածքային ամբողջականության սկզբունքը, որովից է agris fastatcii իրականում ցունի տարածքի տիտրոսային պատկանելության հետ։ Այն ցկսում է գործելային պահից Երբ սեփականությունը, այսինքն տարածքի տիտրոսային խնդիրը արդեն իսկ լուծված է։ Եվ այդիսկ պատճառով բոլոր այն քաղաքական ձևակերպումները, պետությունները ճանաչում են միմյանց մի տարածքային ամբողջականությունը կամ պարտավորվում են ստորագրել փաստաթուղթ, որով կճանաչեն տարածքային ամբողջականությունը եւ այլն, իրականում իրավական տեսանկյունից, կարելի ասել զրոյական արժեք կամ ぼվանդակություն կրող ձևակերպումներ են բնականաբար այլ հարցը թե կողմերը նման հայտարարություններ անելով իր, իր, իրականում ինչ իմաստն են փորձում դերատակ դնել։ Ինչ է սոմանների անխավտելությունը։ Սոմանների անխավտելությունը իրականում փաստացի քաղաքական սկզբունք է, եւ այս քաղաքական սկզբունքը ունի շատ կոնկրետ քաղաքական համատեքստ։ Այդ քաղաքական համատեքստը խորթային միուսյան ընդհանցի հնդացս խորթային գոտու, կարելի ասել, ընդհարցակումներ երկրորդ համաշխարային պատերազմից հետո եւ ըստայական սոմանների անխախտելությունը իրենց ներկայացումը ոչ ելի ի քան քաղաքական յераշխիկ խորթային խորթային բլոկի կազմից տրված արագացնա եվրոպայի երկրներին առ այն որ խորթային բլոկը իրականում չի պատրաստվում ընդհարցվել եւ շاؤنակել իր աճը հետագայում եւ բնականաբար երբ երբոր այս սկզբունքները արձանագրվում են կլնիդա ալմաթայի հర్చակագրում Կլինդա OPH-ին նadir vorovitsa այլ փաստը թղթում այս սկզբունքները որևիցը կապ իրականում չունեն խորթային սահմանային շարունակականության հետ խորթային սահմանային շարունակականության նարատիվը իրականում ոչ էլ ինչ է կան ադրբեջանական թեզ որը պրոակտիվորեն սկսվել է տարածվել ադրբեջանի կողմից 2008 թվականից եւ ցավոք սրտի այն այսու արդեն անհասկանալի կամ միգուցե հասկանալի պատճառներով իր տերն է գտել նաեւ հայկական խոսույթում հայկական քաղաքական խոսույթում որը բնականաբար պետք է մեր գնահատականը տանք որ բացառազակապես անցնելի է Աرդյոք պես իսկ գույությունը արդյոք միջազգային իրավունքն որպես այդպիսին իրականում սահմանեի շահունակականության ինչ որ պարտադիր նորմ որպես այդպիսին։ Որպեսզի պատասխանենք այս հարցին, ավելի պետք է հասկանալ, թե ինչպես է ձևորվում միջազգային իրավունքը։ Միջազգային իրավունքը ձևորում են պետությունները, միջազգային իրավունքը պարտադրում են պետությունները, եւ միջազգային իրավունքով կաշկանդված են նույն պետությունները։ Այսինքն միջազգային իրավունքը այն է, ինչ ստեղծվում է պետությունների կողմից դվ այդ պետությունների թվում թվինն ամեն պատկան բնականաբար Հայաստանը, Ադրբեջանը եւ այլն։ Որպեսզի Հայաստանը կամ Ադրբեջանը կամ որևիցեալ պետություն կաշկանդված լինի եւ պարտադրված լինի խորթային համանային շարունակականությամբ, իրականում պետք է լինի ապացուռական բազա առ այն, որ պետությունները հետևողականորեն տասնամյակներ շարունակ ընդունել են, որ պետությունների տրահման պարագայում արկա է միջազգային իրավունքի պարտադիր նորմ, որը վարչական ոճանները պետք է վերածվեն միջազգային միջպետական նոր սահմաններին։ Նախ փորձենք հասկանալ ընդհանրապես կան արդյոք սա իրական ու նախատիպեր։ Նախատիպեր իրականում կան, սակայն առայստե հասկանալ, որ բոլոր դեպքերում այս նախատիպերը պայմանավորված են եղել կողմեր բոլոր շահագրգիռ կողմերի համաձայնությամբ։ Այսպես։ Երբ 19-րդ դարում սկսվում է լատինական អាմերիկայի պետությունների ապագա ուտացման գործընթացը, լատինական អាմերիկայի պետությունները բոլորը փոխադարձ համաձայնությամբ։ Շատ կարևոր է հասկանալ փոխադարձ համաձայնությամբ։ Ընդ նոմեն գաղութային ժամանակաշրջանի վարչական ստամանները որպես նորանկախ պետությունների միջպետական ստամաններ հետապնդելով կոնկրետ քաղաքական նպատակ։ Քաղաքական նպատակը, որը հետապնդում էին այս պետությունները շատ հստակ էր։ Իսպանիան եւ Պորտուգալիան տեսականորեն կարող էին հավակնություններ ներկայացնել որոշակի կղզիների եւ շրջանների նկատմամբ, որոնք կվերակվեին կվերակ, որպես այսպես կոչված Tyrannulus, այսինքն տարածք, որտեղ մարդը դեռևս ոթք չի դրել, եւ հետեւաբար բացառելու համար Իսպանիա եւ Պորտուգալիայի հավակնությունները բոլոր այս պետությունները որոշում են, որպես քաղաքական լուծում իրավական համաձայնության գալ միմյանց միջև եւ ընդունել համանային շահունակականություն։ Երկրորդ՝ պատմական քաղաքական համատեքստը, որտեղ համանային շահունակականությունը ընդունվել է բոլոր պետությունների փոխադարձ համաձայնությամբ Աֆրիկանը։ Աֆրիկայում պատճառները կահական իրականում բոլորովին այլ էին։ Պատճառն այն է, թվում են նախև առաջ մի շարք պետությունների բազմաէթնիկ կազմը, ինչը փաստացի էթնիկ էթնիկ հիմքով համանեի վերաձևումը կդարձներ բոլորովին անհնար։ Եվ երկրորդ, այս պետությունները ունեն քաջ գիտակցություն, որ նրանց առաջնային խնդիրը տնտեսական կայացումներ էl ոչ թե միջպետական իրավական վեճերի ստեղծում։ Եվ այդ իսկ պատճառով նրանք նույնպես ունեն ու նման այս գսբունքը սակայն ունի չթա հասկանալ որ այս երկու քաղաքական աշխարհագրական եւ պատմական համատեքստից դուրս վարչական ճանապարհի շահունակականության սկզբունք որպես այդպիսին միջազգային իրավունքում պետությունների պրակտիկա երբեք չի ընդունվել եւ սրա օրինակները բազմազան նույն միացյալ թակավարության անգլիական կայսրության բրիտանական կայսրության նախին գաղութ այսպես կոչված բրիտանական Հնդկաստանը որպես այդպիսին այս բային տրողը որս եթե ոչ ավել պետություն էի տարածքում եւ օինակները բազմազան են օինակները արքայան նաեւ նույն աֆրիկեան մայցսոմակում եւ այլն եւ այսպես միջազգային իրավունքում չկա վարչական սահմանների ավտոմատ ճանաչականության պարտադիր նորմ որպես այդպիսին եւ այն ոչ այլ ինչ է քան ադրբեջանական նարատիվ։ Վերջապես խոսենք ինքնօժման ինք իրավունքի մասին։ Ինքնօժման իրավունքի մասին խոսելիս եւ բնականաբար ինքնօժման իրավունքը բազմաթիվ քաղաքական շահարկումների եւ ձևախեղումների առարկա է դարձել սակայն կրկին մենք պետք է փորձենք վերադառնալ այն հիմնական ելակետին, որը կարծեք թե իրավական տեսանկյունից ողրաճջրել է այս խնդիրը։ Եվ դա բնականաբար կրկին ՄԱԿի արտարայական միջազգային դատարանի 2010 թվականի խորհրդատվական եզրակացությունը Կոսովոյի անկախության հաշվակարգի վերաբերյալ։ Մակրէconomic-ի միջազգային տվյալանը շատ հստակ արձանագրել է, որ անկախության հրճակագրերը, որպիս այդտիսին, չեն կարող խախտել տարածքային ամբողջականության սկզբունքը։ Այսինքն ինքնորոշման ինք եւ տարածքային ամբողջականության սկզբունքն էի միջավ արհեստական այս հակադրությունը իրականում իրավական տեսանկյունից նոնսենս է, որովհետեւ այս երկու սկզբունքները գործում են բոլորովին տարբեր հարթակներում։ Եվ են բնականաբար արտահայտության միջազգային տվյալանը անդրադարձ է կատարել նաեւ միշարք դեպքերի, երբ որ օրինակ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը տարբեր պետությունների անվտանգության անկախության հաշչակարգար որակելը որպես անվավեր։ Եվ պարզաբանել է, որ բոլոր այս դրվագները իրականում կապ ունեն ոչ թե անկախության հաշչակարգի անվավերության հետ որպես այդպեսին, այլ նրան հետ, թե ինչպիսի միջոցներով է անկախության հաշչակարգիը իրականում կայացվել կամ ընդունվել։ Մասնավորապես խոսքը գնում է Հյուսաի Կիպրոսի անկախության հաշչակարգի մասին որը կայացել է թուրքական ագրեսիայի արցյունքում խոսքը գնում է Ռեպուբլիկա Սերբսկայ անկախության հռչակագրի մասին, որը կայացվել է Սրեբրյանցային ցեղասպանության ընթացքում եւ ա, ա, իականում բոլոր դրվագները, որպես այդտպիսին, այս կամ այն կերպով կապ ունեն ֆունդամենտալ միջազգային իրավունքի նորմի, որովից է խախտման հանդ։ Եվ հնականաբար այս դիսկուրսը մեզ անխուսափելիորեն বেরում է Մաքի անվտանգության խորհրդի 4 բանաձևերին, որոնք վերաբերվում են Արցախի հակամարտությանը։ Շատ կարևոր է գիտակցել մի փարս հանգամանք։ Այն պահին, երբ որ ընդունվում էին Մաքի անվտանգության խորհրդի 4 բանաձևերը, Արցախի անկախության հռչակագիրը արդեն իսկ ընդունված էր։ Այս 4 բանաձևերից որևից ոმეքում չկա անկախության հռչակագրի քննադատում, չկա վորակում կամ կոչ միջազգային հանրութIANA չճանաչելու Արցախը որպես անկախ սուբյեկտ եւ չկա որևիցե իրավական գնահատական նյերամասին թե Արցախը կայանում է կամ ձևավորվում է միջազգային իրավունքի նորմի որևիցե ֆունդամենտալ նորմի խախտման դործընթացի միջոցով եւ հետեւաբար իրականում այս չորս փաստաթղթերը որոնք ցավոք սրտի մեয়ে իրականությունում շատ հաճախ մեզ հрамծվում էին որպես պարտություն որովհետև բնականաբար այնտեղ օգտագործվում էին նաև ԵսուԹաբանություն, որը վերաբերվում էր 7 շրջաններին եւ բնականաբար աննցունելի էր հայաստանյան կողմի համար, սակայն իրականում այս փաստաթղերում դրված այն իրական հիմքը, որը կարող էր այնուհետև հիմք ցառայել, այն բազան, որը կարող էր այնուհետև հիմք ցառայել Արցախի կարող է դեռ եւս հիմք ցառայել Արցախի հանրապետության ինքնիշխանության կայացման համար, որովհետև մենք ունենք ՄԱԿ-ի կենտրոնական քաղաքական մարմինը որը պատասխանատու է միջազգային անվտանգության եւ խաղաղության համար, որը 4 անգամ ներգրավել է քտրի մեջ եւ 4 անգամ, որևիցս գնահատական չի տվել Արցախի ինքնիշրոշման կամ Արցախյան առճակագրի վերաբերյալ եւ բնականաբար իր նաեւ շատ կարեւոր հանգամանք, ըստայցյան ոչ էլ որակելը Արցախը որպես հայաստանից կախյալ սուբյեկտ, այսինքն օկտագորցել է տեղական հայկական ուժեր եւ զրույթը բոլոր 4 մանաձևերում Եվ առանց նա կարևորն է իステյցյան դելեգացիան դելեգացրել է քննի կարգավորումը մինսկի խմբի ֆորմատեին, որը եւ այսօր ցավոք սրտի կարելի է ասել պարալիզացված է ադրբեջանական ագրեսիայի ադրբեջանական ագրեսիայի արդյունքում։ Սակայն եւիթը փորձելով ամփոփել ելույթս, փորձեմ եւս մեկ անգամ նշել խոսել նրա մասին, որ իրավական նարատիվների ստեղծումը անկամ եթե դրանք կարողան առաջին հայացքից թվալ ռոմանտիզմի դիրույթում Շատ հազոր Գորցիկյան քաղաքական հարթակում նաև ընդհանրապես մի քանի տարի առաջ, որտեղ սիրավական ռոմանտիզմի խնդիր կարող էր անգամ որակվել արթարայության միջազգային դատարանի առաջ ադրբեջանի պատասխանատվությունը հասարակական խտրականության հիման վրա կորզելու կամ հայցելու հնարավորությունը, բայց հիմա Հայաստանի Հանրապետությունը ներգրաված է ակտիվորան այդ գործընթացի մեջ։ Ցալոքսերտի անրաժեր պարտվել պատրազմը, որտիսի հասկանալ հասնել են գիտակցության, որ կա այս ամանի անարգշտությունը եւ կա իրավական գործիքակազմի օգտագործման մեծ խնդիր, սակայն մենք այնտեղ ենք որտեղ կանգնում։ Փորձում եւս այսքանով ամփոփելim ելույթը։ Շնակալություն։